2017 թվականին Sony ընկերությունն աշխարհում առաջինն է ցուցադրում Acoustic Surface համակարգը, որի շնորհիվ հեռուստացույցի ձայնը հաղորդվում է էկրանի ամբողջ հեռությամբ։ Ճապոնական Sony ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, Սիրելի Բաս TV-ի հեռուստադիտողներ, այսօր հերթական շաբաթօրն է և ես հանդես եմ գալիս քաղաքական մեկնաբանություններով, որոնց դուք արդեն սովոր եք, և այսօր մենք նույնպես կխոսենք ամենաեսպես երևացող, ամենամեծ ազդեցությունը ունեցած մեր հասարակության գիտակցության վրա իրադարձությունների շուրջ, որոնք տեղի են ունեցել անցնող շաբաթվա ընթացքում։ Սկսեմ ընդհանուրից։ Այդ տեսեք, արժանապատվություն, ինքնիշխանություն, պահանջատիրություն, այս ամենի վերաբերյալ երկու տարվա ընթացքում դուք որևէ քայլ առաջ տեսել եք մեր իշխանության կողմից։ Երկու տարի անցել է և որևէ հանգամանք նշմարվում է իմ թվարկված այս ցանկացած երկրի համար անհրաժեշտ արժեքների վերաբերյալ։ Ես չեմ տեսնում, չգիտեմ, եթե դուք տեսնում եք, մատնանշեք, խնդրում եմ։ Արձանագրվել է միայն հետընթաց։ Այդ տեսեք, ինքները դատեք։ Մենք շարունակում ենք մնալ Եվրասիական միության, ՀԱՊԿ-ի, ԱՊՀ-ի կազմում, չնայած շատ լավ գիտակցում ենք, որ այդ բոլոր արհեստականորեն ստեղծված կառույցները միայն մեկ նպատակ էին հետապնդում, այս կամ այն կերպ վերակառուցել, վերաստեղծել Խորհրդային Միությունը, Ռուսաստանի գլխավորությամբ իհարկե։ Մեր երկիրը շարունակում է ընթանալ իր արտաքին քաղաքականության սահմաններում Ռուսաստանի շահերի հետագծում։ Մենք անում ենք այն ամենը, ինչ մեզանից պահանջում է Ռուսաստանը, հլու հնազանդ կատարում ենք բոլոր նրա կմահաճույքները և որոշումները։ Շատերս արդեն գիտենք ու երևի դժվար թե գտնվի որևէ մեկը, ով կարող է չհամաձայնել այն մտքի հետ, որ ռուսաստանյան գազի անծայրածիր պաշարները այդ երկրի կողմից օգտագործվում են բացառապես քաղաքական ճնշումների համար։ Այդ թվում նաև ամենամտերիմ ռազմավարական գործընկերների նկատմամբ։ Այդ տեսեք, գազի պրոբլեմը նորից արդեն մի երկու-երեք շաբաթ անց, արդեն ժամկետը մոտենում է, ամբողջ իր հասակով կանգնելու է մեր առջև և խնդիր է առաջացնելու։ Իսկ միաժամանակ երկու-երեք օր առաջ, եթե դուք չգիտեք, ես ձեզ տեղեկացնեմ, Վրաստանը, որը շատ լարված հարաբերություններ ուներ Ռուսաստանի հետ, Աբխազիայի և Հարավային Օսիայի զավթումից հետո, 15%-ի զեղ ստացավ Ռուսաստանից այդ նույն գազի մատակարարման հարցում։ Տեսնում եք, ինչպիսին է Ռուսաստանի քաղաքականությունը։ Այսինքն, մի երկիր, որը կարելի ասել դուրը շրխկացնելով դուրս եկավ այդ բոլոր իմ թվարկված միություններից, կազմակերպություններից, զեղ չէ ստանում գազի մատակարարման հարցում, իսկ մենք ընդհակառակը, մենք հիմա պատրաստվում ենք գազի գնի բարձրացմանը։ Սա ինչ է, սա ինչպես կարելի է մեկնաբանել։ Անցնենք պատմության դասերին։ Գիտեք ինչ կասեմ,
Երկու օր առաջ մենք բոլորս նշեցինք մեր կարևորագույն տոներից մեկը, մեր գլխավոր տոնը. Եվ այստեղ ես պետք է ասեմ, որ երբ հետադարձ հայացքով նայում ես մեր պատմության այն փառապանց լեզերին, ապա տեսնում ես, որ մեզ հայերիս համար, ես դա ընդգծված եմ ասում, ընդգծված, մեզ հայերիս համար հայրենական պատերազմը հենց դա էր. Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքելիսայի հաղթանակները, փառավոր հաղթանակները. Իսկ այնինչ խորհրդային տարիներին անվանում էին մեծ հայրենական պատերազմ, ոչ այլ ինչ էր, քան երկու հրեշներ, բոլշևիկյան հրեշ Ստալինի և Ադոլֆ Հիտլերի բախումներ, որի նպատակն էր կիսել, վերաձևել և բաժանել աշխարը այդ երկու հրեշների միջև. Եվ մեր հայրենակիցները պարտադրված մասնակցել են այդ պատերազմին, իրենց շատ բարձր, շատ մեծ ավանդն են ներդրել այդ պատերազմում հաղթանակին հասնելու համար, սակայն ես չեմ կարծում, որ մեզ համար, ես դա ընդգծում եմ, մեզ հայրիս համար դա եղել է հայրենական պատերազմ, ոչ, մեր հայրենական պատերազմը եղել է 102 տարի առաջ, հարգելիներս, մտածեք ինքներդ, արեք համեմատություններ. Եվ չմոռանամ նշել նաև, որ Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքելիսայի հերոսները, նրանք, ովքեր հաղթանակ պարգևեցին մեր երկրին, մեր ազգին, պարբերաբար շատ արագ մեր իսկ հայ բոլշևիկների կողմից ոչնչացվեցին. Իսկ այդ բոլշևիկներից ոմանց անունները շարունակում են կրել մեր հրապարակները, փողոցները, արձաններ են կանգնեցված. Սա արդյոք չի նշանակում, որ մենք այդ 30 տարվա չակերտավոր անկախության տարիներին այդպես էլ դասեր չքաղեցինք պատմությունից, այդպես էլ հետևություններ չարեցինք. Դե լավ, եթե նախկին իշխանությունները, ինչպես մենք գիտենք, հլու հնազանդ կատարում էին Մեծն Ռուսաստանի հրահանգները և հետևողականորեն ընդանում էին այդ երկրի քաղաքականության սահմաններում, ապա մենք կարծում եմ մեր ժողովուրդը իրավացիորեն կարող էր սպասել, որ մեզանում տեղի ունեցած 2018 թվականին հեղափոխությունից հետո, որը շարունակում է անվանվել հեղափոխություն, չնայած դա այդպես չէ, ես արդեն բազմից եմ դա ասել, դա ընդամենը տեղափոխություն էր, մենք ոչ մի քայլ առաջ չենք կարել. Մենք նորից մնում ենք այդ նույն քաղաքականության սահմաններում, մենք նորից մոռացության ենք մատնում, ինչպես արժանապատվությունը, այնպես էլ ինքնիշխանությունը, ինքնիշխանության կերտումը և պահանջատիրությունը. Իսկ ով և երբ պետք է դա անի, և որքան մենք պետք է սպասենք, քանի տարի դեռ պետք է անցնի, որ մեր իշխանությունը գիտակցի ու հասկանա, թե որոնք են առաջնահերթ խնդիրները, և անջատի դրանք ոչ այնքան կարևոր խնդիրներից, որոնք օր ու գիշեր քննարկվում են, քվյարկվում են մեր ազգային ժողովում. Եթե ուշադրություն դարձնեք, թե ինչպիսի հարցեր են այնտեղ քննարկվում, ուղղակի զարմանք է առաջացնում. Բա ամենակարևորը թողած ընկել եք դուք մանր մուներ հարցերի հետևից և չեք հասկանում, որ այնքան ժամանակ մինչև մեր երկիրը իրոք չդառնա ինքնիշխան, ազատ ու անկախ երկիր, մենք չենք կարողանա արձանագրել որևէ խաղացում, որևէ բնագավառում, ինչպես ներքին, այնպես էլ արտաքին քաղաքականության շրջանակներում. Մեր արտաքին քաղաքականությունը հերթական անգամ ցույց տվեց իր թերությունը, այս վերջերս
մեդի կողմից կայացված որոշման շրջանակներում ես նկատի ունեմ Մարտհասպան Սաֆարովի գործը, որը քննարկվում էր եվրոպական դատարանում եւ այստեղ մենք նույնպես թույլություն դրսեւորեցինք։ Գիտեք ինչ, մենք պետք է ամեն ինչ անեինք այդ դատավարության շրջանակներում, որպեսզի Ադրբեջանը այդ նույն Սաֆարովի օրինակով ճանաչվեր ցեղասպան պետություն, ցեղասպան երկիր, որովհետև փաստացի ցեղասպանությունը մեր հայրիս նկատմամբ Ադրբեջանի կողմից շարունակում է մնալ քաղաքականության ամենագլխավոր ուղղություններից մեկը։ Մենք տեսնում ենք, չէ, ինչպես է իրեն դրսևորում Ադրբեջանը։ Տեսեք ինչ արձագանքներ եղան ադրբեջանցիների կողմից, երբ հրապարակվեց այդ հիշեցված մի եդի որոշումը, որ այո, եթե պետք լինի, մենք կվճարենք, չգիտեմ, տուգանք կնշանակեն, թե ինչ կնշանակեն, եւ մենք պատրաստ ենք խմելու հայերի արյունը, մենք հայերին պետք է ոչնչացնենք եւ այլն։ Եվ նման ամպա գորգոր հայտարարությունների ֆոնում, ֆոնին ոչ ոք մեր դիվանագիտական կորպուսից ոչ ոք հարց չի բարձրացնում, ոչ ոք ձայն չի հանում։ Գիտեք ինչ, սա ամիջականորեն կապված է նաև արցախյան խնդրի հետ։ Արցախյան խնդիրը, որը մեր ժողովուրդը, մեր ազատամարտիկները, մեր հերոսները վաղուց արդեն լուծել են վերջնականապես, ես նկատի ունեմ 94 թվականը, երբ մեր տղաները ջախջախիչ հաղթանակ տարան թշնամու կողմից հրամցված պատերազմում, շարունակում է մնալ անարդյունավետ, մենք առաջ չենք շարժվում։ Եվ միջազգային հանրության առջև եւ մասնավորապես համանախագահների առջև, որոնց կազմում են, ինչպես դուք գիտեք, Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները, չեք դնում այդ հարցը, թե ինչպես կարելի է քննարկել որևէ տարբերակ, որի արդյունքում Արցախը կարող է հայտնվել, դուք պատկերացնում եք, ցեղասպան երկրի կազմում։ Սա ուղղակի անընդունելի է, սա չի տեղավորվում որևէ տրամաբանության մեջ, որևէ տրամաբանության մեջ։ Եվ այստեղ նորից անդրադառնալով հետ հեղափոխական, այսպես կոչենք, մեր դիվանագիտությանը եւ ընդհանուր քաղաքականությանը, մենք չենք կարող չնշել, որ այս ուղղությամբ նույնպես առաջխաղացում չկա։ Եվ ոչ միայն առաջխաղացում չկա, այլ նաև իշխանության պահվածքը, իշխանության մարտավարությունը եւ ռազմավարությունը բազմաթիվ հարցեր են առաջացնում եւ տարակուսանքներ։ Տեսեք, որքան արժի միայն վերջերս մեծ աղմուկ հանած այն հարցը, որը իհատ եկավ հայտնի Լավրովի հայտարարությունից հետո, որից բխում էր, թե բանակցային սեղանին դրված է փուլային տարբերակի փաստաթուղթը, եւ որ այդ փաստաթուղթը քննարկվում է եւ կարող է նաեւ կյանքի կոչվել։ Դե հասկանալի է, Լավրովը այդ հանգամանքը օգտագործեց հերթական ճնշումը գործադրել մեր երկրի վրա, որովհետև նա բավականին պարզ տեքստով ասաց, որ Ռուսաստանի դիրքորոշումը անմիջական կապ ունի այն քրեական հետապնդումների հետ, որոնք Հայաստանում իրականացվում են ռուսական կազմակերպությունների դեմ։ Նա իհարկե առաջին հերթին նկատի ուներ երկաթգծի հետ կապված այն խայտառակ քրեական գործը, որը խայտառակ է այնքանով, որ տեղից չի շարժվում, դոփում է տեղում, եւ իհարկե ոչ պակաս այլ գործեր, որոնք ամիջական կապ ունեն ռուսական ընկերությունների հետ։ Այսինքն Լավրովը ուզում էր ասել, որ դուք հայեր խելոք մնացեք,
եւ չփորձեք հանգարց մեր ընկերությունների նկատմամբ որևէ քրեական հետապնդում իրականացնել։ Ահա այսպիսի զավեշտալի եւ խղճուկ վիճակ է, որը հնարավոր չէ հանդուրժել։ Իսկ եթե արդեն հարցը բավականին սրվեց, եթե դուք հիշում եք, եւ վարչապետը ստիպված եղավ ամիջական պատասխան տալ Ղարաբաղի հետ կապված բանակցությունների հետ կապված հարցերին, բազմաթիվ հարցերին, նա ուղղակի ասաց շատ մի զարմանալի մի նախադասություն արտասանեց, ասաց դե ինչ որ պետքա, այն էլ բանակցում ենք։ Ես անձամբ շահանկալեցի որպես ինքնասիրահարվածության եւ հասարակության նկատմամբ այսպես առհամարանքի դրսևորում, այդպես չի կարող խոսել իշխանության ղեկավարը, առաջին անձը ուղղակի իրավունք չունի, բարոյականապես իրավունք չունի նման ֆրազ արտասանելը։ Հերթական տարակուսանքներ առաջացրած հարցը կապված է մանկսանենք ճանապարով ինչ որ ապրանքներ Հայաստանից դուրս բերելու հետ։ Մենք իհարկե բոլորը շատ լավ հասկանում ենք, որ առաջին փեսա, նախկին առաջին փեսա Միշիկը, դա ոչ ձեր, ոչ էլ իմ աչքի լույսն է, բայց երբ նա հարցեր է դնում եւ ամիջականորեն այդ հարցերը ուղում է, հաստիագրում է երկրի ղեկավարին, ապա այդ հարցերին պատասխանելիս պետք է ինչ-որ հստակություն լինի, չէ՞։ Իսկ ինչ պատասխանեց մեր վարչապետը, երբ այդ նույն հարցը հնչեցրեց պատգամավոր, ԲԿ-ի պատգամավորը, Ուրիխանյանը։ Ուղղակի այդ հարցը տվեց մաքսանենք ճանապարհով Հայաստանից ապրանք դուրս բերելու վերաբերյալ։ Նա նկատի ուներ այդ Կրասնոդարի դեպքը, Վորոնեժի դեպքը, նաև Ադլերի աեροպորտում տեղի ունեցածը։ Եվ գիտեք ինչ, ինձ մոտ շատ մեծ զարմանք առաջացրեց մեր վարչապետի պատասխանը։ Նա ասաց, որ այո, իհարկե հնարավոր է, որ ինչ որ ինքնաթիռ, ինչ որ ապրանք տանելիս, Աֆղանստան ապրանք տանելիս, վայրեջք է կատարել Կրասնոդարում, հավանաբար վերա լիսկավորվելու համար։ Շատ կներեք, ես կասկածում եմ, որ մեր վարչապետը, ով հայտնի է դպրոցում բավականին գերազանց գիտելիքներ դրսևորած երիտասարդ եւ բավականին ծանոթ է, ես կարծում եմ, այդ թվում նաեւ աշխարհագրությանը, այդպիսի բան ասեր։ Ինչ է նշանակում Երևանից ինքնաթիռը մեկնի դեպի Աֆղանստան եւ վայրեջ կատարի Կրասնոդարում վերալիցկավորվելու համար? Սա շատ է նմանեցնում աջ ձեռքով ձախականջը քորելուն, գիտեք, այսպիսի բան ես չեմ պատկերացնում, ոնց կարելի էր ասել։ Միթե վարչապետը չունի համապատասխան գիտելիքներ ունեցող խորհրդականներ, օգնականներ, ովքեր նման հարցերին պատասխանելիս իրեն կտրամադրեն համապատասխան դրույթներ եւ փաստարկներ։ Այս ամենը տարակուսանք է առաջացնում, հարգելիներս, չգիտեմ, ինձ մոտ ամենայն դեպս եւ բազմաթիվ իմ գաղափարակիցների մոտ դա տարակուսանք է առաջացնում, որովհետեւ ուղիղ տված հարցին պետք է ուղիղ պատասխան տրվի, ոչ թե ինչ-որ այսպիսի ճանապարներով փորձել արդարացնել այն, ինչ արդարությանը արժանի չէ։ Այսինքն ստացվում է, որ մանկսանենք ճանապարհով Հայաստանից ապրանք արտահանելը կապ չունի ինչ ապրանք, ծխախոտ կլինի, թե ադամանդներ կլինեն, թե որևէ ուրիշ բան կլինի, այդ փաստը չժխտվեց, այսինքն դա գոյություն ունի այդ փաստը։ Եվ ինչպես ենք մենք դա այդ արդարացնում, ես դա չեմ հասկանում, ով է դրա պատասխանատուն, ով պիտի պատասխանտա դրա համար։ Իսկ հիմա արդեն այդ փաստը Ռուսաստանի հատուկ ծառայությունները, ովքեր ուրեմն այդ փաստը արձանագրել են եւ Կրասնադարում եւ Վորոնեժում եւ Ադլերում, նրանք այդ գործիքը կօգտագործեն մեզ վրա ճնշումներ գործադրելու համար շարունակաբար,
Հիմա արդեն ça որպես շանտաժ կարող են օգտագործել եւ դուք պատկերացնում եք, չէ՞, ինչպիսի հետևանքներ դա կունենա։ Անցանկալի հետևանքներ, անցանկալի։ Շատ խոստումներ, որոնք տրված էին հեղափոխական այն անմոռանալի օրերին, երբ մեր ամբողջ ժողովուրդը ոգևորված էր, ոգեշնչված էր եւ սպասում էր կտրուկ փոփոխությունների, այդպես էլ չիրականացվեցին։ Կանգ առնենք օրինակ այդ վետինգ հասկացությանը։ Հիշում եք, չէ՞, վարչապետը ինչպես ասաց, որ անպայման պետք է վետինգը իրականացվի եւ առաջին հերթին դատաիրավական համակարգում այն հանցավոր ռեժիմին սպասարկող դատավորներից ազատվելու համար, եւ արդեն ինչքան ժամանակ անցավ այդ պահից, երբ որ մենք լսեցինք այդ հայտարարությունը, բայց վետինգը այդպես էլ տեղի չունեցավ եւ ոչ միայն տեղի չունեցավ, այլեւ վերջերս մի քանի օր առաջ խորհրդակցելով արտահայտության նախարարի հետ, իր արտահայտության նախարարի հետ, փաստացի պարոն Փաշինյանը ասաց, որ վետինգից հրաժարվում են։ Ուրեմն հասկանալի չէ, ինչու էիք խոստանում եւ ինչու ձեր խոստումը չեք իրականացնում։ Չէ՞ որ մտածող ժողովրդի շրջանակներում դա հարցեր է առաջացնում, տարակուսանքներ է առաջացնում։ Նորից դառնալով պատմության դասերին, ես չեմ հոգնի ամեն անգամ այդ փաստը նշելով։ Տեսեք, արդեն 5-րդ ամիսը տարվա մոտենում է ավարտին, մենք արդեն մուտք ենք գործելու ամռան առաջին հունիս ամիսը, բայց մինչ օրս իշխանության կողմից պաշտոնապես որևէ հայտարարություն չի արվել Վուդրո Վիլսոնի կողմից արված իրավարար վճռի վերաբերյալ։ Ընդհանրապես այդ անձնավորությունը, ես մեկ անգամ եւս ձեզ ասեմ, որ դուք հստակ արդեն իմանաք, այդ անձնավորությունը վերջին 100-ամյակում միակ հեղինակավոր միջազգային հեղինակություն ունեցող քաղաքական գործիչն էր, ով կայացրեց աննախադեպ հայանպաստ որոշում, աննախադեպ որոշում, եւ այդ որոշումը մեր առջեւ շատ լայն դռներ էր բացում, որպեսզի վերականգնվի մեր տարածքային ամբողջականությունը, որպեսզի փոխածուցվեն բոլոր այն ահասարսուռ վնասները, որոնք մենք կրել ենք դարասկզբում, անցյալ դարասկզբում։ Բայց ոչ մի խոսք չկա։ Սա ի՞նչ է նշանակում։ Եվ մենք այդ ֆոնին ուզում ենք, որ ավելի ճիշտ իշխանությունը ներկայացնում է մեր հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ եւ ընդհանուր այսպես արևմտյան աշխարհի հետ որպես ինչ-որ առաջխաղացում, համագործակցության լայնացում, ոչ, դա այդպես չէ։ Դա հակառակ արդյունքն է տալիս, հակառակ արդյունքը։ Միթե այդ մասին չենք մտածում։ Հիմա անցնենք Բևեռի։ Ես նկատի ունեմ ազգային ժողովրդավարական Բևեռը, որի նախաձեռնող խմբի անդամ եմ ես նույնպես, եւ ես դրանով հպարտանում եմ։ Մեր գլխավոր արժեքները, ես իմ զրույցի սկզբում ասացի, արդեն թվարկեցի, դա արժանապատվությունն է, ինքնիշխանության հստակեցումը եւ լայնացումը եւ պահանջատիրությունը։ Եվ եթե դուք նկատել եք, Բևեռի ստեղծման օրվանից մինչև այսօր արդեն մի քանի շաբաթ է անցել, ինչ Բևեռը հայտնվել է քաղաքական հարթակում, իշխանության կողմից, այսպես պաշտոնապես, ես կասեի, որևէ բացասական արձագանք կամ գնահատական չի հնչեցվել, բայց մեզ համար բավականին վստահելի աղբյուրներից մենք տեղեկացանք, որ իշխանության կողմից հրահանգներ են հնչեցված համապատասխան կառույցներին, որպեսզի հակաբևեռական ճնշումներ եւ քայլեր սկսվեն։ Եվ մենք տեսնում ենք fake մեկնաբանություններում, մենք տեսնում ենք տարբեր հոդվածներում, որոնք տեղադրվում են ձեզ հայտնի
լրատվամիջոցներում, մենք տեսնում ենք, որ դա արդեն սկսում է գործել։ Ինչ որ նոր բևեռներ են ստեղծվում, նոր ինչ որ քաղաքական իբրև թե միավորումներ, որոնք նույնպես բևեռ են կոչվում, եւ այդ ամենը արվում է որպեսի հասարակության մեջ այսպես շփոթվածություն առաջանա, մարդիկ չհասկանան, որ բևեռը որն է եւ որ բևեռը ինչ է իրենից ներկայացնում։ Մենք օրերս հայտ ենք ներկայացնելու որպեսի բևեռի գաղափարակիցներին եթեր տրամադրվի առաջին հերթին հանրային հեռուստատեսության կողմից, որովհետև եթե այդ հեռուստատեսությունը իրոք հանրային է եւ գոյատևում է եւ սնվում է մեր գումարներով, մեր կողմից տրվող գումարներով, ապա բոլոր քաղաքական ուժերը, ամբողջ սեկտորը հավասարաչափ պետք է իրավունք ունենան այնտեղի ամբիոնից ներկայացնել իրենց քաղաքական փիլիսոփայությունը, իրենց արժեքները, իրենց մարտավարությունը, ռազմավարությունը։ Բայց մինչ օրս ազգային ժողովրդավարական բևեռը չի կարող օգտվել այդ հնարավորությունից, որովհետև առայժմ դեռ մինչ օրս մեզ եթեր չեն տրամադրում։ Որքան դա կտևի ես չգիտեմ, մենք համառորեն պայքարելու ենք դրա համար, այդ նպատակին հասնելու համար։ Իսկ առաջիկա մեր անելիքները, անելիքներից ամենակարևորը, ամենագլխավորը, հավանաբար ես այդպես կասեի, դա մեր հասարակությանը տեղեկացնելն է, թե ինչ է իրենից ներկայացնում այդ նորաստեղծ քաղաքական ուժը։ Ինչ առաջնություններ է պարունակում իր մեջ մեր ստեղծած քաղաքական ուժի փիլիսոփայությունը։ Ինչի համար ենք մենք պայքարելու։ Ինչ նպատակներ ենք մենք դրել մեր առաջ։ Գիտեք, մեր զրույցի վերջնական մասում ես կցանկանայի անդրադառնալ եվս մեկ իրադարձությանը, որը կարծում եմ արժանի է մեր հասարակության ուշադրությանը, ես նկատի ունեմ Սասնաձրերի դատավարությունը։ Վերջին դատական նիստը տեղի ունեցավ անցած չորեքշաբթի օրը, եւ այնտեղ շատ հետաքրքիր փաստ արձանագրվեց։ Վկաներից մեկը, ում վկայությունները դրված էին մեղադրանքի հիմքում, մեղադրանքը ես նկատի ունեմ ոստիկանի իշխանության հետ կապված, ելույթ ունեցավ դատարանում եւ խոստովանեց, որ նախկինում իր կողմից տրված վկայությունները եղել են ճնշումների, այդ թվում նաեւ ֆիզիկական եւ բարոյական ճնշումների, հոգեբանական ճնշումների արդյունք, եւ նա հրաժարվեց բոլոր այն վկայություններից, որոնք բարձրաձայնել էր նախկինում, նախկին դատական նիստերի ընթացքում, եւ սրանով փաստացի մեղադրանքը ուղղակի ապամոնտաժվեց, փլուզվեց, եւ թե ինչպես հետագայում կկայանա այդ դատավարությունը դժվար է պատկերացնել։ Դժվար, ես իհարկե իրավաբան չեմ, չեմ կարող իրավական տեսանկյունից գնահատել այդ դատավարությունը, բայց որպես Հայաստանի քաղաքացի ես տեսնում եմ, որ այդ դատավարությունը շարունակվում է նույն Սերժիկ Սարգսյանական տրամաբանությամբ, որի նպատակն է ճնշում գործադրել Սասնաձրերի վրա, Սասնաձրերի գաղափարների վրա, Սասնաձրերի առկայության փաստի վրա, եւ հնարավորինս նսեմացնել եւ փոշիացնել, ուրեմն Սասնաձրերի կողմից կատարված այն, ես կասեի, սխրանքը, որը տեղի ունեցավ 2016 թվականի ամռանը, դուք շատ լավ բոլորդ այդ մասին ծանոթ եք եւ հիշում եք, թե տասնյակ հարյուր հազարավոր մարդիկ Սարի թաղում ինչպես էին ոգեշնչում եւ աջակցում Սասնաձրերի տղաներին, դուք շատ լավ դա հիշում եք, եւ սա էլ է տարակուսելի, որովհետեւ ինձ մոտ հարց է առաջանում, եթե նախքին
հանցավոր իշխանությունները փորձում էին ինչ որ գույություն չունեցող մեղքեր բարդել սասնածրերի ուսերին, ապա ինչու նույն տրամաբանությամբ շարունակվում է եւ այսօր այդ դատական process-ը։ Սա էլ է հարց։ Սա էլ է հարց, որի պատասխանի մասին ես առաջարկում եմ ձեզ նույնպես մտածել հարգելիներս։ Իսկ մենք մեր կողմից օգտագործելով միակ այն ազդեցիկ ամբիոնը, որը մեզ տրամադրում է բաս TV հեռուստաընկերությունը, մեր ընկերները, մեր գաղափարակիցները, մեր կոլեգաները, կօգտագործենք այդ ամբիոնը հնարավորինս ամենալայն ձևաչափով, որպեսզի ձեզ ներկայացնենք ազգային ժողովրդավարական բևեռը այնպիսին, ինչպիսին կա։ Եվ գիտեք ինչ, ես մի բան եմ նկատել, հիմնականում դա ռուսական լրատվամիջոցների կողմից օգտագործվող այն գործիքն է, բավականին այսպես զավեշտալի կերպար ունեցող գործիք է, գիտեք ինչ, ազգային բառը փորձում են նույնացնել ազգայնական հասկացության հետ, բայց դա այնպես չէ, ազգայինը դա ազգայնական չէ, այլ ազգային է, եւ ես կարաչարկեի ձեզ չշփոթել այդ երկու ուրեմն բարերը եւ հասկացությունները։ Ռուսերենում դե գիտեք դա ինչպես է հնչում, նացիոնալիստիչսկի կամ ոմանք էլ նույնիսկ օգտագործում են նացիստական բարը, դրանով իսկ փորձելով հասարակությանը շեղել այն ուղղվածությունից, որով իրականում առաջնորդվում է բևեռը։ Եվ դա իհարկե նպատակաուղված է ռուսաստանաբնակ մեր հայրենակիցներին, ում գաղափարի մեջ փորձում են հրամցնել այդ ուրեմն գոյություն չունեցող հանգամանքները։ Մենք շարունակենք մեր մեկնաբանությունները այդ ուղությամբ, ես ինչպես ասացի, մենք տեսնում ենք եւ շատ ուրախ ենք, որ ազգային ժողովրդավարական բևեռի աջակիցները ավելի ու ավելի մեծ քանակությամբ են հանդես գալիս, լայնանում է այդ շրջանակը, եւ դա շատ ուրախալի է, որովհետեւ ժողովրդի մեջ արտանանում են այնպիսի զգացմունքներ, այնպիսի գաղափարներ, որոնք ամիջական կապ ունեն այն ամենի հետ, ինչի մասին ես ասացի մեր զրույցի սկզբում. արժանապատվություն, ինքնիշխանություն եւ պահանջատիրություն։ Սրանով ավարտեմ այսօրվա մեր հանդիպումը, առողջ եղեք, ամենայն բարիք ձեզ բոլորիդ, ցտեսություն։ 1950-ական թվականներից Fujifilm ընկերությունն արտադրում է օպտիկա, ֆոտո, կինոարդյունաբերության եւ հեռուստատեսության համար։ Ճապոնական Fujifilm ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։